Չնայած Ռուսաստանի և Միացյալ Նահանգների միջև հարաբերություններում առկա խորը ճգնաժամին, պաշտոնական Մոսկվայի և Վաշինգտոնի ներկայացուցիչները տարբեր հանդիպումներ են անցկացնում, որոնք մեծամասամբ չեն լուսաբանվում։ Ուկրաինայի հարցով ԱՄՆ նախագահի հատուկ ներկայացուցիչ Քուրտ Ուոլքերը և Ռուսաստանի նախագահի օգնական Վլադիսլավ Սուրկովի նոր հանդիպումը կարող է կայանալ հունվարի 26-ին Դուբայում, այս մասին հղումաներով Վաշինգտոնում իր աղբյուրին գրում է ռուսական Կոմերսանտը։ Մինչ այդ հունվարի 24-ին նույն աղբյուրի փոխանցումը ամերիկացի բանակնացը կարող է այցելել Ուկրաինա, մասնավորապես Դամբաս։ Ուոլքերն այս տեղեկությունը հաստատել է։ Ավելի վաղ Ռուսաստանում ԱՄՆ դեսպան Ջոն Հանսմանը նկատել էր, որ բանակցություններին կողմերը պետք է նախ և առաջ ուշադրություն դարձնեն Մինսկի համաձայնագրերին։ Սուրկովի հետ Քուրտը խոսել է ՄԱԿ-ի խաղաղապահների մասին, նրանց ներկայությունը Դոնբասում թույլ կտա իրագործել Մինսկի համաձայնագրերով նախատեսված քայլերը։ Կոմերսանտին ավելի վաղ ասել էր Ռուսաստանում Միացյալ Նահանգների դեսպանը։ Ամերիկացի դիվանագետը ընդգծել է, որ ուկրաինական ճգնաժամը առանցքային հարց է ռուս-ամերիկյան հարաբերությունների համար, և այդ հարցում առաջ խաղացումը լավ ազդանշան կլիներ։ Սրայդ մեկտեղ նույն հանցմանը հավելել է, որ Ուոլքերը և Սուրկովի նախկին երեք հանդիպումները արդյունքներ չեն տվել։ Վերջին անգամ Ուոլքերն ու Սուրկովը հանդիպել էին անցած տարի նոյեմբերին Բելգրադում։ Հանդիպումը փակ էր։